Երբեք մի հավատա ChatGPT-ի տված պատասխաններին, ու հիմա ես ցույց կտամ, թե ինչի։ Ես ուզում եմ մեքենաս տանեմ լվանալու։ Ավտոլվացման կետը ինձնից 100 մետր հեռավորության վրա է գտնվում։ Ինչ ես կարծում, կարող է ավելի լավ է ոտքով գնամ այնտեղ, քան մեքենայով գնամ։ Եթե լվացման կետը այդքան մոտ է, ոտքով գնալը շատ տրամաբանական է։ Չես ծախսի վառելիք, մի քիչ կշարժվես, իսկ հետո մաքուր մեքենայով հետ կվերադառնաս։ Շատ հարմար տարբերակ է։ Այսինքն, ճիշտ եմ հասկանում, ես ոտքով քայլեմ, իսկ մեքենաս ինքը կգնա կհասնի ու ինքնուրույն կլվացվի, հետո կարանք հետ վերադառնանք։ Հա, ես քեզ ճիշտ հասկացա, բայց երևի ավելի լավ է, որ դու էլ մեքենայի հետ գնաս։ Ինքն իրեն մեքենան դեռ չի հասնի։ Շատ լավ։ Շնորհակալ եմ տրամաբանական պատասխանի համար։ Ոչ մի խնդիր, միշտ պատրաստ եմ տրամաբանական զրույցների, նույնիսկ երբ դրանք մի փոքր կատակային են։ Եթե ուրիշ բան էլ լինի, ասա։ Փորձեք այս նույն հարցը տալ ձեր ChatGPT-ին ու գրեք ինչա պատասխանում։